Եղել է, որ դասի չգնաս, որպեսի կամավորությունների թասցնես։ Շատ։ Արտահայտություն, որ միշտ անում ես, երբ կախացած ես լինում։ Ես միշտ կարողանում եմ։ Մեմից քեզ ամենաոգեշնչող կերպարնով է։ Չունեմ։ Ամենատարօրինակ սովորույթը։ Որտեղ, ինչ իրավիճակում։ Ով չունի։ Չունեմ, լավ։ Թեմա, որի շուրջ անդադար կխոսես։ Կամավորության։ Հաճախել թատրոն, թե գնալ զբոսանքի։ Գնալ զբոսանքի։ Լինել մենակ, թե ընկերների հետ։ Ընկերների հետ։ Եթե դու լինեիր ֆիլմ, ապա դա ո՞ր ֆիլմը կլիներ։ Ազնվություն։ Երազանք, որը ամենաանհավանականն է։ Երազանքներ չունեմ, ունեմ միայն նպատակներ, որոնց քայլարքայլ հասնում եմ։ Շատ բարի, եթե Լուսինեն ամենազոր լիներ, ապա ինչ կաներ։ Ամենակարևորը բարություն կանեի, որովհետև բարությունը միշտ փրկում է աշխարհը։ Եվ վերջապես, ինչ ես ամենաշատը սիրում մարդկանց մեջ։ Բոլոր բացարձակ արժեքները մարդկանց մեջ սիրելի է, չեմ ուզում տարանջատում դնել ազնվության ու անկեղծության միջև նույնիսկ։ Դե ինձ սիրելի հետևորդներ, սիրելի լսարան, այսօրվա մեր հյուրը Լուսինե Մանոկյանն է, Մեմի ամենահամեստ կամավորներից և ամենաուժեղ դեմքերից մեկը։ Լուսինե ջան, ողջունում ենք քեզ մեր տաղավարում և մաղթում ենք քեզ և մեզ հաճելի զրույց։ Շնորհակալություն շատ Շահ Մաղիկյան, ես էլ շատ ուրախ եմ, որ հյուրընկալվել եմ ձեր տաղավար։ Շատ բարի Լուսինե ջան, կխնդրեմ կարճ ներկայանաս։ Ես Լուսինե Մանուկյանն եմ, Արագածոտի մարզի Բազմախտիր գյուղից, 18 տարեկան եմ, 12-րդ դասարան, շուտով նաև կավարտեմ դպրոցը։ Իմ մասին, երբ որ սկսում եմ խոսել, ամենաառաջին հենց կամավորությունն եմ հիշում, որովհետև ես շատ երևի թե արդեն 12 տարեկանից սկսած կամավորություն եմ արել, ու կամավորությունը իմ կյանքի մի մասն է դարձել։ Ճիշտ էս ընթացքում որոշ ժամանակով դադար եմ վերցրել քնություններից հետ կապված, բայց քնությունների, ընդունելության քնություններից հետո նույնպես շարունակելու եմ։ Իմ մասին չեմ սիրում շատ-շատ խոսել, դա ամենաիմ սիրելի բանն է։ Ընդհանրապես սիրում եմ իմ արերքներով իմ փորձել այն, որ իմ ընկերների մասին ինչ-որ չափի կարծիք կազմեն։ Շատով ընդունելության քննություններ Լուսինեն են պարապում է։ Լուսինե ջան, իսկ ինչի համար ես պարապում, ինչ մասնագիտություն ես ընտրել։ Այո, շատով ընդունելության քննություններն, այդ դաժան քննությունները։ Ես ընդունվել եմ Հայաստանում ֆրանսիական համալսարան, կառավարման ֆակուլտետ, ու նաև նշեմ, որ իմ մասնագիտական կողմնորոշումը հենց մարզեր երեխաները մարզերում հասարակական կազմակերպության շնորհիվ եմ ձեռք բերել, ինչու, որովհետև ես 2020 թվականից սկսած կամավորություն եմ արել հենց մարդկային ռեսուրսների կառավարման թիմում, ու այդ կառավարման հմտությունները ձեռք բերելուց հետո, որոշ ժամանակ նույնիսկ կամավորություն անելուց հետո այդ ոլորտում, ես հասկացա, որ իմ մեջ կա այդ հմտությունը, այդ կազմակերպչական կառավարման հմտությունները, ու որոշեցի, որ պետք է դիմեմ հենց այդ ֆակուլտետ, ուզում եմ ավելի շատ խորանալ հենց մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում, քանի որ շատ-շատ եմ սիրում հենց մարդկանց հետ աշխատել, ու երևի թե կառավարման մյուս ճյուղերից ամենաբարդը հենց մարդկանց հետ աշխատելն ու մարդկանց հետ լեզու գտնելն է։ Լուսինե ջան, ես քեզ ինչ հիշում եմ, դու մարքեթոլոգ էիր ուզում դառնալ, քեզ համար հեշտ եղավ այդ տրանսֆորմացիան, որ ընդունես, որ դու պիտի դառնաս մարքային ռեսուրսների կառավարող, որովհետև դա քեզ մոտ ավելի լավ է ստացվում։ Ինչը քեզ այդ հանգամանքին դրթեց պրակտիկան։ Շատ լավ։ Ես շատ երկար ժամանակ որպես մարքեթինգի մասնագետ կամավոր աշխատում էի, որոշ ժամանակ անց արդեն նաև վճարով աշխատեցի, ամի հասարակական կազմակերպությունում եմ աշխատել որպես վաճարքի նաև մարքեթինգի մասնագետ, ու այդ փորձը պրակտիկան ձեռք բերելուց հետո հասկացա, որ ես բավականաչափ գիտելիքներ ունեմ հենց մարքեթինգի ոլորտում,
ու ինձ արդեն սկսեց հետաքրքրել հենց կառավարումը, նաև նշեմ, որ մարքեթինգի մարքեթինգ ընդհանրապես ես սովորել եմ հիմնականում ինքնուրույն, տարբեր կուրսեր եմ անցել, փորձել եմ ամեն ինչ պրակտիկորեն սովորել, ինչը շատ-շատ կարևոր է, ու ընդհանրապես ցանկացած ոլորտում, ցանկացած չնշեմ, հա, շագերտներով ասած է ցանկացածը, բայց հիմնականում ոլորտների մեծ մասում մենք սովորում ենք հենց պրակտիկորեն, երբ որ այդպեսի մի ասացված կա, չէ՞, ժողովրդական խոսք, որ ասում է ավելի լավ է մի անգամ տեսնել, քան 10 անգամ լսել, հենց դա էլ, այսինքն երբ որ մենք պրակտիկորեն անում ենք դա, հենց մարքեթինգի ոլորտում ամենակարևորը այդ պրակտիկան է, որ անում ենք, սովորում ենք, ու 21-րդ դարում էլ, տեխնիկայի դարում մենք անընդհատ այդ համակարգչի հետ փորձում ենք անել, սովորել տարբեր հմտություններ, հենց դա էլ մարքեթինգի մի մասն է կազմում։ Ինձ համար շատ-շատ դժվար չի եղել այդ փոփոխությունը անելը, այսինքն այդ մասնագիտական կողմնորոշում ձեռք բերելը, որովհետև բացի այն, որ նաև նշեմ, որ շատ-շատ ընկերներ ունեի, որ ես անընդհատ իրանցից հարցնում էի, արդյոք մարքեթինգը, մարքեթինգի ոլորտը հետաքրքիր է, թե ոչ, շատ ընկերներ արդեն կարծիքներ էին ասում, այո, բայց նաև կարող ես դու սովորել հենց մարքեթինգ, հիմնականում սոշիալ մեդիա մարքեթինգ, ինքնուրույն կարող ես սովորել, շատերն են ասում են, չէ, կարող ես համալսարան դիմել խորր գիտելիքներ ստանալու համար, բայց ես փորձեցի ընտրել այն տարբերակը, որ իմ մոտ ավելի հեշտ է ստացվում, ես հենց որից ինքնուրույն մարքեթինգ։ Իսկ հիմա ավելի շատ ուզում եմ խորանամ կառավարման ոլորտում, քանի որ դեռ շատ բացեր ունեմ այդ ոլորտում, ու հուսամ հետագա 4 տարիների ընթացքում ես կհասնեմ այն կետին, որ կունենամ կառավարման ոլորտում բավականաչափ հմտություններ։ Լուսինե ջան, իսկ ինչ փուլում էիր գտնվում, երբ որ դիմեցիր կամավորության մարքային ռեսուրսների շտաբում, այդպես էր, չէ՞, կոչվում մարքային ռեսուրսների շտաբ, քեզ համար անհրաժեշտ էին ինչ-որ նախնական գիտելիքներ կամ հմտություններ։ Իհարկե անհրաժեշտ էին, բայց նաև նշեմ, որ մինչ այդ ես ունեցել եմ բավականաչափ հմտություններ։ Ես մարզե երեխաները մարզերում հասարակական կազմակերպությանը միացել եմ 2018 թվականի ամռանը։ Միանալուց հետո արդեն սկսել եմ բավականաչափ կամավորություններ անել։ Կամավորություն անելուց իհարկե շատ հմտություններ ձեռք բերել, ու ինչ շատ հաճելի էր աշխատել ընկերների հետ, ովքեր որ գտնվում են Հայաստանի տարբեր մարզերում, իրանց բնավորություններն եմ սկսել այդ ընթացքում ուսումնասիրել, շատ հետաքրքիր է դա այդ ամենը, ու ամենակարևորը, որ օնլայն սկսեցինք իրարը չփվել, մինչ այդ օնլայնի մասին շատ վատ կարծիքներ ունեի հենց ինքս ես, որովհետև մտածում էի, չէ, օնլայն ոնց կարող են մարդիկ շփվել իրար հետ, օֆլայն շփումից լավ տարբերակ չկա, բայց փաստորեն կա, ու ես մեմի շնորհիվ հասկացա, միանգամից կամավորություն չեմ արել, ամռանից սկսած եմ արել, օգոստոս ամսին, մարզեր երեխաները մարզերում հասարակական կազմակերպության Facebook-յան խումբն էի վարում, ու այնտեղ մենք տեղադրում ենք տարբեր հրապարակումներ, փորձում ենք այնպես անել, որ եւ խմբի անդամների թիվը շատ լիներ, ու նաեւ մեզ միացած լինեին Հայաստանի տարբեր մարզերից, ինչը որ շատ կարեւոր էր մեր համար, որովհետեւ մեր թիրախը հենց համարվում էին Հայաստանի մարզերի երեխաները, այսինքն ինչ որ տարբեր վեբինարներ կազմակերպելուց, հանդիպումներ կազմակերպելուց, հենց այդտեղ կարող ենք մենք գրառումներ անել, ու գրառումներից արդեն Հայաստանի մարզերի երեխաները տեղեկացված լինեին, թե մենք ինչով ենք զբաղվում, թե մենք էլ նաև տեղեկացված ունենք, թե իրենք ինչով էին սպակում։ Այդպես կամավորություն եմ արել որոշ ընթացք հենց խմբում, խմբում եմ հրապարակումներ տեղադրել, ապա անցել եմ աշխատանքի կրիաթիմում, գրեաթիմում նախագծերի կառավարման մասնագետի օգնականն էի, ու այնտեղ շատ-շատ հմտություններ եմ սովորել Գագիկ Կոնջորյանից, ու շատ-շատ շնորհակալ եմ, իրականում իմ համար ես ուզում եմ առանձնացնեմ այն, որ ես երբեք չէի գրում, թե ինչ պետք է անեմ, օրվա ընթացքում էլ այն to-do list ընդհանրապես չունեի, իմ համար ես երբ ինչ ցանկանում էի, առանց գրաֆիկի անում էի, բայց երբ որ արդեն սկսեցին Գագիկի հետ աշխատել, ես պարտադիր ինչ-որ մի հատ նոթատետր ունեի, որի մեջ գրում էի, թե ինչ գործողություններ պետք է անեմ օրվա ընթացքում մեր Facebook-յան էջերի հետ կապված, նաև նշեմ, թե ինչ է ընդհանրապես կրիաթիմը, այդպես խոսեցի ու առաջ անցա, կրիաթիմը մարքեթինգային ընկերություն է, ծառայ մատուցում է սոցիալական մարքեթինգի, դիզայներության, թարգմանչությունների ծառայություններ,
ու բավական երկար ժամանակ կազմակերպությունը արդեն գործում է։ Կրեատիվի անդամները Հայաստանի բոլոր մարզերից են, կան դիզայներներ, տեքստ գրողներ, նկար պատրաստողներ, ու այսպես տարբեր մարզերից փոքր տարիքի երեխաները, շատ մեծ չեն հիմնականում, իրենք աշխատանք են անում ու աշխատանքի դիմաց նաև վճարվում են։ Այսպես արդեն բավական շատ կազմակերպությունների հետ է համագործակցում կրեատիվը, այսինքն բիզնես կազմակերպությունների, ու ես էլ հիմնական փորձս նաև հենց կրեատիվում եմ ձեռք բերել։ Կրեատիվի թիմը շատ-շատ լավն էր ու իրանցից շատ լավ էր աշխատելը։ Այսպես արդեն դա ինչը որ խոսում եմ 2020 թվականի մասին է, 2020 թվականից արդեն երևի թե հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին ես որոշ ժամանակ դադար եմ առել պատերազմի հետ կապված նաև։ 2021 թվականի հունվար ամսից արդեն անցա մարզկային ռեսուրսների կառավարման թիմում որպես կամավոր։ Կամավոր համակարգող է աշխատում։ Ընդհանրապես մարզկային ռեսուրսների կառավարման թիմի գործառույթը ոչն էր, քանի որ մարզերի երեխաները մարզերում ՀԿ-ում արդեն շատ էին անդամները, Հայաստանի տարբեր մարզերից արդեն սփյուռքը ներառեց, մենք որոշեցինք, որ պետք է լինի թիմ, որը կհամակարգի այդ երեխեքին, նոր միացողներին կբացատրի, թե ինչ է ընդհանրապես մեմը իրենից ներկայացնում, ինչ պետք է տան իրենք մեմին և մեմը իրենց ինչ պետք է տա։ Եվ այսպես մենք սկսեցինք համակարգել այդ, ամենաառաջինը տվյալներ սարքեցինք, երեխեքի տվյալները ներառեցինք, շիթեր հավաքեցինք իրենց անունազգաններ ու հիմնականում կոնտակտային տվյալներով հավաքեցինք, ու այդպես արդեն ցանկացած բանի դեպքում էլ էին դիմում, ինչ որ համար եթե պետք էր լինում ինչ որ երեխու, անպայման մարդկային ռեսուրսների թիմ կամ ինչ որ տվյալներ, թե տվյալ անդամը որ մարզից է, որ համայնքից է, ինչով է զբաղվում, իր գործառույթը որն է։ Ու այսպես մենք փորձեցինք նաև մեր գործողությունների ավելի լայնացնենք, բացի շիթեր ու տվյալներ սարքելուց, մենք ժամանակ առ ժամանակ երեխեքի հետ սկսեցինք հանդիպումներ իրականացնել։ Հանդիպումները հիմնականում ինֆորմացիոն ֆորմատի էին, այսինքն մենք իրենց պատմում էինք մեմի մասին, այն երեխաները, ովքեր որ մոտ 2 ամիս կամ 1.5 ամիս ինչ միացել էին մեզ, բայց ոչ մի առաջընթաց չունեին, մենք իրենց հետ միանում էինք, մեր լավագույն երեխեքին էին միանում, ու իրենց հետ հանդիպումը տեղ ունենում հիմնականում փորձի փոխանակ ակման բնույթով, այդ լավ երեխեքը, ակտիվ երեխեքը, հա, ճիշտ կլինի ասել ակտիվ երեխեքը, միանում են ու իրենց փորձի մասին էին պատմում, ու նորեկներն էլ արդեն ոգևորվում էին, որ ինչ-որ մի համայնքում այսպիսի մի ակտիվ երիտասարդ կա, ով իրենց իր համայնքում հենց լավ գործեր է անում, ինչ-որ ծրագրեր է իրականացնում ու զարգ է տալիս հենց համայնքի ակտիվությանը։ Մարդկային ռեսուրսների կառավարման թիմում մոտ 3-4 ամիս եղել եմ համակարգող, հետո համակարգողից նաև անցել եմ թիմի ղեկավար, ու իմ համար արդեն շատ-շատ մեծ պատասխանատվություն էր դա, ինչու, որովհետև թիմի բոլոր անդամների աշխատանքը ես պետքա վերահսկեի, ու նաև նշեմ, որ հենց ամենակարևորը այն է, որ բոլորս հավասար աշխատենք, քանի որ մեկի արածը կամ մեկի չարածը մյուսի վրա մեծ ազդեցություն է թողնում։ Թիմում ներկա պահին ունենք 8-10 անդամ, քանի որ մենք նորեկներ ենք բերել մեր թիմում, դրա համար թիմի թիվը հստակ չեմ ասում։ Ու մենք նաև փորձելու ենք, որ ապագայում մեր թիմի գործառույթները ավելի շատացնենք։ Լս, որպես փորձառու մասնագետ, կարելի ասել արդեն մասնագետ մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում, որոնք ես համարում այն կարևոր հատկանիշները, որոնք պետք են մարդկանց հետ շփման մեջ։ Մարդկանց հետ շփման մեջ պետք են ամենակարևոր հատկանիշներից մի քանիսը ասեմ, պետքա շատ համբերատար լինել մարդկանց հետ շփվելիս, ու
բոլորին չպետք է քեզ նման դասես, այսինքն չմտածես, որ բոլորը քեզ նման կարող են համբերատար լինել, բոլորը կարող են քեզ նման ինչ-որ պատասխանատու լինել, ամեն մեկը ունի իր պատասխանատվության, համբերության ու շատ մյուս այլ կետերի չափով արժեքներ, դրա համար պետք է մարդիկ միշտ լինեն միջին, են ոսկե միջին ունենան իրենց, որ եւ պատասխանատվություն ամենա կարևորը լինի չափի մեջ եւ նաեւ շատ եւ նաեւ համբերատարությունը։ Ես ամենաառաջին կետում համբերատարությունն եմ դնում, ընդհանրապես մարդկանց հետ աշխատելուց, որովհետեւ տարբեր մարդիկ են, ինչքան մարդ, այնքան էլ բնավորություն։ Հետաքրքիր տեսակետներ, կփորձենք նաև մեր առօրյա կյանքում էլ օգտագործել, քանի որ իշքան էլ ուզենք, իշքան էլ չուզենք, բոլորս էլ հասարակական անձինք ենք եւ շփում ենք ունենում տարբեր մարդկանց հետ։ Լուսինը նաև հետաքրքիր է, թե ինչու եւ երբանից սկսեցիր քո կամավորական աշխատանքը, որովհետեւ արդեն տեսանք, թե ինչքան մեծ ազդեցություն ունի կամավորությունը քո կյանքում։ Ես կամավորություն արել եմ 12 տարեկանից սկսած։ Իմ առաջին կամավորությունը եղել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամում։ Հիմա հիմնադրամը չի գործում։ Դրանից հետո ավելի մանրամասն կասեմ քիչ, թե ինչ կամավորություն եմ արել հիմնադրամում, բայց նաև մի շարք այլ կազմակերպություններ եւս նշեմ։ Կամավորություն եմ արել ստարտափ ակումբում, միավորով կամուր սոցիալ-հասարակական կազմակերպությունում, և ներկապահին նաև էլի ցանկություն ունեմ շարունակելու այնտեղ կամավորությունը, Կարմիր Խաչում եմ կամավորություն արել, և նաև մարզեր երեխաները մարզերում ՀԿ-ում ու Հզոր Միտք ՀԿ-ում։ Առաջինը նշեցի Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, այո, 12 տարեկանում հենց Հայաստանի երիտասարդական հիմնադրամում եմ կամավորություն արել, ու դե շատերը հիմա կասեմ, որ այդ տարիքում հաստատ չես հասկանա, թե կամավորությունը ինչ է, այո, չեմ հասկացել, թե կամավորությունը ինչ է եղել, բայց ինձ ուրախալի էր, ինձ ուրախություն էր պատճառում, որ ես գնում եմ ընկերների հետ կամավորություն անելու, բայց չասեմ ընկերների, որովհետև ես 12 տարեկանում, երբ որ գնացել եմ կամավորություն անելու, հիմնականում մեծ մասը ինձանից մեծ են եղել ու այդպես ընկերություն չեմ արել մյուսների հետ, ավելի ինքներն են եղել, բայց արդեն որոշակի տարիքի հասնելու, հասնելով հիմնականում 14-15-16, ես արդեն հասկացել եմ կամավորության կարևորությունը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամ շատ քիչ ժամանակահատված եմ կամավորություն արել, դոփակվեց ու հիմա չի գործում։ Դրանից հետո արդեն կամավորություն եմ սկսել անել նաև Կարմիր Խաչում, հայկական Կարմիր Խաչի կազմակերպությունում։ Իմ համար երևի թե կամավորություն ասվածը, ես հասկացել եմ այդ կամավորություն ասվածը հենց Կարմիր Խաչում, հայկական Կարմիր Խաչի ընկերությունում երկար ժամանակ եմ կամավորություն արել ու հիմնականում մենք օգնում էինք տարբեր տիպի մարդկանց, այն մարդիկ հիմնականում 60-ից 60-ից տատիկներին, պապիկներին, ովքեր ունեին շաքարային դիաբետ, իրենց ընդամթերք էինք տրամադրում կամավորությամբ, տվյալ տարածաշրջանն էինք գնում, տվյալ կամ գյուղ, ու այնտեղ մենք դրամադրում էինք իրենց սննդամթերք։ Ու նաև նշեմ, որ Կարմիր Խաչի շնորհիվ մի քանի դասընթաց ևս անցել եմ, որոնք մեծ ազդեցություն են թողել ինձ վրա, հենց առաջին օգնության, բուժօգնության դասընթացը, որը շատ կարևոր է, ընդհանրապես կյանքի ցանկացած ոլորտում, ցանկացած տեղ, երբ որ մենք լինենք ու ինչ-որ կարևոր դեպք պատահի, հրատապ դեպք, մենք պետք է մեր շրջապատի մարդկանց փորձենք օգնել, հենց դա է առաջին բուժօգնությունը, որին շատերը մատների արանքով են հա վերաբերվում, ինչը որ շատ սխալ է։ Կարմիր Խաչից հետո կամավորություն եմ արել արդեն մարզեր երեխաները մարզերում հասարակական կազմակերպությունում, իրականում իմ կյանքը հարուցն աստիճանով փոխել է, ու ես ուզում եմ դա հենց խոստովանել, ինչու, որովհետև իմ մեջ շատ բաներ կային, որ ես հիմնականում շատ փակ եմ եղել փոքր տարիքից սկսած,
Ամա չկոտ եմ եղել, չնայած հիմա էլ եմ, ինչ-որ չապ ունեմ, բայց դա մարդու բնորոշ է ու ինչքան էլ ինքը մեծանա, հատկանիշներ կան, բնավորության գծեր կան, որ երբեք չի փոխվի, բայց ես այն ժամանակ շատ փակ էի, փակ անձնավորություն էի, բայց հիմա զգում եմ, թե ինչպես եմ կարողանում շրջապատի հետ, նոր շրջապատում ինձ դրսևորել, ինչպես եմ կարողանում մարդկանց հետ լեզու գտնել, շփվել, նոր ընկերներ գտնել, նոր կապեր ձեռք բերել, ինչը որ դրական ազդեցություն է թողում ինձ վրա։ Իսկ Լուսինե ջան, քանի որ սոցիալական հարթակները քեզ համար արդեն բավական ժամանակ դարձել են աշխատանքային կամավորական վայրեր, հարթակներ, կարողանում ես այն նաև համատեղել քո ժամանցային հետաքրքրությունների հետ։ Այո, իհարկե կարողանում եմ։ Ժամանցային ասելով, օրինակ հասկանում եմ ընկերներիս հետ շփումը, ոչ միայն գործնական առումով, այլ նաև ընկերական շփումը, ու առանց սոցիալական հարթակների դա անհնար է հիմա 21-րդ դարում, բացի ընկերների հետ շփումից, նաև ժամանցային հիմնականում այդ իմ աշխատանքը, դասերս, այնպես է համակարգված, որ ժամանցի ժամանակ չեմ ունենում, դա շատ անկեղծ էր, ու փորձում եմ այնպես անել, որ եթե ինչ-որ ազատ ժամանակ եմ ունենում, ժամանց, եթե դա որպես ժամանց ձևակերպեմ, փորձում եմ օֆլայն, ինչ-որ կարող եմ հենց գիրք կարդամ կամ ընկերներիս հետ շփվեմ օֆլայն, փորձում եմ հեռու մնալ օնլայն տարբերակից։ Լուսինե ջան, նաև մենք գիտենք, որ դու շատ-շատ ես սիրում քո համայնքը, ինչու՞։ Ես շատ-շատ եմ սիրում համայնքը, որովհետև ես հենց այստեղ եմ ծնվել, այն ամենակարևոր բանը, ցանկացած մարդու համայնք իրեն հարազատ է, նեմ ասում եմ, չէ, ամեն քարութուպ ինձ հարազատ է, հենց այդպես է, իրականում ամբողջ Հայաստանն է գեղեցիկ մի դրախտավայր, բայց ես եղել եմ Հայաստանի գրեթե բոլոր մարզերում, ու այդպես ամեն մի մարզում ինչ-որ մի բան եմ հավանել, մի տող օրինակ ես բնությունն եմ հավանել, մի մարզը, որ լեռնային է, մյուսում, որ օրինակ լիճկա, այնտեղ ավելի հետաքրքիր է, բայց իմ մարզը, Արագածոտի մարզը, քանի որ հենց մեջտեղում է գտնվում, Կոտայքի չհաշված, ես մտածում եմ, որ այստեղ ամեն ինչ կա, և բնությունն է շատ լավ, օրինակ հենց Բազմախպյուրը, ես ապրում եմ Բազմախպյուր համայնքում, ու հենց անունից արդեն հասկանում ենք բազմաթիվ աղբյուրներ, իհարկե անունը ուղիղ հենց կապված է, մեր համայնքում շատ աղբյուրներ կան, վերջերս ընկերներիս հետ գնացել էինք մեր համայնքի ինչ-որ կորած վայր, կարելի հենց այդպես ասել, ու նայում ենք, որ նույնիսկ քարերի արանքից ջուր էր գալիս, դա հենց խմած ջուր էր, շատ-շատ ջուր կա, չափից ավելի շատ ջուր կա համայնքում, ու ասենք այն համայնքներ կան, չէ, հիմա որ ընդհանրապես խմելու ջրի պաշար չունեն, ու այդ ջրերը անհավասարաչափ են իհարկե տեղաբաշխված, ու մարդիկ կան չունեն, մարդիկ էլ կան շատ ունեն ու չեն կարողանում ճիշտ օգտագործել, ու նույնիսկ այդ ջրի խնդիրը կա համայնքում, մարդիկ անխնայողաբար են օգտագործում ջուրը, ինչը որ իր հետևանքներն ունենալու է որոշ ժամանակ անց, որոշ տարիներ անց։ Իսկ Լուսինե ջան, գյուղում ինչպիսի զարգացման միտումներ կան երիտասարդների համար, օրինակ ունենք երիտասարդական կենտրոն համայնքում։ Այո, իհարկե համայնքում ունենք երիտասարդական կենտրոն, ու այս վերջերս սկսել ենք ավելի ակտիվ գործունեություն ծավալել, ներկապահին ես մի փոքր պասիվ եմ իմ դասերի առումով, բայց շուտով նաև կակտիվանամ, վերջերս երիտասարդները հենց կազմակերպել էին հանդիպում, ու հանդիպման հյուր էր եկել բանախոս,
կոնկրետ հիմա թեման չեմ հիշում, ինչի վերաբերյալ որ խոսել էին, բայց միայն այն, որ գյուղի երիտասարդները հավաքվել էին, ինչ որ թեմայի շուրջ ցանկացել էին զրույց անել, դա հենց շատ-շատ կարևորություն ունի, այսինքն ամփոփ քայլերով փորձում ենք առաջ գնալ։ Գյուղի երիտասարդական կենտրոնը 2021 թվականին է հիմնվել ծրագրի շնորհիվ, տեղական ժողովրդավարության դպրոցն էին ավարտել մեր գյուղի երիտասարդները, ու այդ ծրագրի հենց բերումով արդեն ստեղծվեց երիտասարդական կենտրոնը։ Նշեմ, որ երիտասարդական կենտրոնը հենց գտնվում է համայնքապետարանում, հենց համայնքապետարանի համայնքապետարանը տրամադրել է որոշակի տարածք, ու ակտիվորեն մասնակցում են երեխեքը հավաքներին։ Լուսինե ջան, նաև աշտարակում, հա, նաև շատ հայտնի է բազմաղբյուր կոչվող այդ հանգստի վայրը, դա ինչ-որ կապ ունի ձեր համայնքի հետ։ Այո, իհարկե, մեր գյուղում կան հանգստի գոտիներ, ու շատ-շատ մարդիկ գալիս են հանգստանալու, հիմնականում արդեն սկսվել է այդ շրջանը, ամռանը Հայաստանի տարբեր մարզերից գալիս են, ու մեր գյուղին հիմնականում ճանաչում են մեր հանգստի գոտիներով։ Շատ ընկերներ ունեմ, ովքեր որ գալ եկել են, հանգստացել են համայնքում, ու այդպես ասում են, դու են գյուղից ես, որտեղ շատ հանգստի գոտիներ կան։ Բացի հանգստի գոտից, նաև գյուղում կա մզկիթ, և որոշ ժամանակ առաջ մեր համայնքում նաև ապրել են թուրքեր, դրանից հետո երբ իրան գնացել են, այդպես գյուղի բնակչությունը որոշել է, որ պետք է մզկիթը անպայման մնա, ու այնտեղ հիմա շատերը գնում են, նաև մոմեր են վառում։ Գյուղում նաև կա խաչքար, կա մի վայր, որը կոչվում է Զաղա, շատ տեղեկություն չունեմ այդ վայրի մասին, բայց գիտեմ, որ շատ տարիներ առաջ այդտեղից եղել է ճանապարհ, որը տարել է դեպի Աշոտ Իրկաթի բերդ, բայց դա գետնի տակով է եղել այդ ճանապարհը, հիմա փակվել է, այսինքն քարերը եկել են, փակել են, ու հիմա էլ ճանապարհ չկա, բայց այդպես ասում են, պատմում են, ու ցենտրերունդը դա փոխանցվում է։ Սինեջան, կուզենայի նաև նշեիր, թե որոնք են քո կյանքի ամենակարևոր արժեքները, որոնցով դու միշտ առաջնորդվում ես։ Իմ կյանքում մի քանի կարևոր արժեքներ կան, որոնցով ես առաջնորդվում եմ։ Ամենաառաջինը դա մարդկայնությունն է։ Մարդկայնություն ինքդ քո հանդեպ, որը շատ-շատ կարևոր է։ Ընդհանրապես, եթե արժեքներ մենք ասում ենք, ամեն առաջինը մենք մեզ պետք է դիտարկենք, այդ արժեքի մեջ մենք ինչպես ենք դրսևորվում, դրանից հետո նոր դիմացինի։ Եթե մարդ ունենում է մարդկանություն, այսինքն իր մարդու տեսակը լավն է լինում, ապա մնացած հատկանիշները հաստատ ունենա։ Իհարկե, Լուսինե ջան, եւ վերջապես շատ սիրով կցանկանայինք լսել քո հողումը մեր լսարանին։ Քանի որ իմ կյանքում շատ մեծ տեղ ունի կամավորությունը, ու ես կարևորություն եմ տալիս շատ համայնքի զարգացմանը, ես շատ եմ ցանկանում, որ 15-16, նույնիսկ ավելի փոքր տարիքի երեխաները փորձեն ակտիվ լինել իրենց համայնքներում, որովհետև եթե համայնքում ակտիվ ենք լինում, սկսում է համայնքը զարգանալ։ Համայնքի զարգանալուց հետո սկսում է երկիրը զարգանալ, այսինքն շղթայված են այդ ամենը իրարու։ Ու հաջորդ կարևոր բանը, որ ուզում եմ, շատ լավ սովորեն երեխեքը, ինչը որովհետև մարդու զենքը իր գիտելիքն է, ինչքան էլ որ դուք ասեք, որ չէ, մեկա եթե չսովորեմ, հաստատ ինչ-որ արդյունքի հասնելու եմ, դա ծուտ է։ Շատերը իրենց փորձով կհամոզեն ձեզ, ես շատ մեծ փորձ չունեմ, բայց այս տարիքում գիտակցում եմ շատ, որ գիտելիքով զինված մարդը իսկապես անպարտելու է։ Շատ շնորհակալ ենք քեզանից, Լուսինե ջան, եւ այսպիսի կարևոր հողման համար, եւ այսպիսի բովանդակալից ոդկասթի համար։
Եվ ինձ սիրելի լսարան, մենք մի պոդկաստ էլ հասցրինք իրավարտին, կհանդիպենք մյուս ուրբաթ ժամին, ու ամենակարևորը չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube կանալիքին, հետևել մեր Facebook կանալիքին, եւ անպայման, եթե սիրում եք միայն աուդիո տարբերակներ լսել, ապա կարող եք Spotify-ում եւս գտնել մեզ, եւ մեր աուդիո տարբերակները եւս լսել։ Լավ մնացեք, ինչ մյուս ուրբաթ։